Ativin autodrive եւ Arax Mobil.com ներկայացնում են ծմերային օղակաձև մրցաշար Գավառի օդանավակայանում։ Գավառի ծուրտ ծմրան ողջ մայքը autodrive-ի եթերում։ Մրցարշավին մասնակցել են բոլորը, սիրողական ավտոարշավորդներից մինչև պրոֆեսիոնալներ։ Շնորհակալություն, որ եկել եք, մեզ աջակցեք։ Դա լավեր, բայց որ կրվա վատ է։ Բուք սառնամանիք ծխացող մեքենաներ, սրտին դիմակայող մրցարշավորդներ, այսպիսի մրցարշավ վերջին անգամ եղել է միայն 80-ականներին։ Բացվի թողեք, Autodrive, միայն ATV-ի եթերում։